یہ تم یہ کروں زیران اللہ و گوین نے یہ زیرانی قانون ہمی چازگائین լատիներեն նշանակում տվել են արմենիկուս, բնականաբար մյուս դեղաբույսերը նույնպես այստեղ շատ հզոր են, որտեղ դա կախված է մեր աշխարհագրական դիրքից, մենք ավելի շատ ենք արևի էներգիա ստանում։ Բացի այդ, ավելորդ չեմ համարում ասելու, որ նաև սա ասոնտրած դրախտն է, որտեղ մենք ապրում ենք, կարելի ասել անգիտակցաբար, և չենք կարողանում օգտվել այդ բոլորից։ Այո, այստեղ մեր բույսերը հետազոտված են տարբեր երկրներում և ավելի մեծ բուժական ակտիվություն ունեն, քան ստե չինական կամյակ կամ այլ երկրներում աճող բույսերը։ Մենք պետք է, իսկ ձեր ասածը, մենք պետք է դա ոնց ասենք հիմնավորենք, ավելի շատացնենք, հոգ տանենք, ցավագին մոտենանք այդ հարցին։ Այսօր մեր ձեղաբույսերը արտահանում են տարբեր երկրներ և արմատախիլ են արվում, կան ոչնչացման եզրին կանգնած բույսեր և ոչ ոք մյուսի ձեռքը չի բռնում, թե ինչ ես անում։